Արգիշտի 11-3 շենքի վերելակը մոտ 10 օր չի աշխատում, բնակիչները 12 հարկ ոտքով են վերուվարանում, մյուս ավելի փոքր վերելակի շարժիչը խափանվել է 2 ամիս առաջ։ Իրականում այս վերելակը կարելի ասել համարյա չի աշխատում կամ շատ վատ է աշխատում, արդեն մի քանի ամիս է։ Եվ այդ ընթացքում ես միշտ իմ դուրս գալը շատ ռիսկային վիճակ էր, պետք է չգիտեի դուրս կգամ, հետ կգամ թե չէ, խնդրանք պահանջով, այդպես ասած, հայտնել եմ քաղաքապետարին, որ այդպիսի վիճակ է, և խնդրել եմ ոչ միայն ես, բոլ շատ բնակիչներ են դրան հակված, որ պետք է փոխվի այդ վերելակը, բայց պատասխանը նաև, որ ընդհանրակարգ այդպես չի, պետք է 25 տարվա վաղեմություն ունենա, իսկ ընդամենը մոտ 15 է։ 15 տարվա, բայց անսարք վերելակի պատճառով մոտ 1 շաբաթ առաջ մարդ էր մահացել, վերելակի դռները բացվել էին, տարեցկին ընկել էր հորը, ոտքը դնելուն պես, 80-ամյա կնոջը հայտնաբերել էին 1 օր անց մահացած։ Դեպքը պատահեց, և արդեն հիմա հայտնի դարձավ, որ նաև մարդ է մահացել, արդեն բնականաբար քնչականը զբաղվեց դրանով, պլոմբեցին լիֆտը, պետք է ինչ-որ փորձակնություն, փորձագիտական ինչ-որ եզրակացություն կազմվի, ու այտենց իմ բոլոր փորձերը ճշտել, թե երբ և ինչ ընթաց կստանա, մնում են անպատասխան։ Հուսահատության գազելներից, մահվան լիֆտերից, աղբի և փոշու ամպերից ելք կա։ Ես կարող եմ ասել համատարած անպատասխանատվություն կա։ 10-րդ-13-րդ հարկից իջնել չկարողացող Ալավերդյանը հորդորում է իշխանություններին ավելի անկեղծ լինել։ Ոչ թե կազատվենք մահվան վերելակներից կամ գազերներից, այլ կսկսենք, միգուցե դրա համար պահանջվի 10 տարի, 15, 20, չգիտեմ, դրա համար դժվար չի հաշվարկանել, գոնե մոտավոր։ Հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժի հետ կապված խնդիրներն ամենուր են, Ալավերդյանի խոսքով գրեթե բոլոր նախագծերում իշխանությունը դրանք թողնում է վերջին պլանում, ապացույցը փակշուկայի ամիսներ առաջ առանց վերելակի շահագործված գետնանցումն է։ 2007 թվականից գրված է շինարարական բոլոր նորմեր և ինչպես պետք է այդ մաչելիությունը ապահովի։ Բայց քանի որ չկան շատ խիստ, շատ հստակ մեխանիզմներ դրա կիրառման, շատ կոշտ պատժամիջոցներ, ունենք այն ինչ ունենք, ով սրտացավ է կամ ինչ-որ զարգացած է, միգուցե այդպես իր մտածելակերպը, մտահորիզոնը, նա անելիս միանգամից ամեն ինչ անում, իդեպ գումար է խնայում։ Վերանորոգումից 6 ամիս անց ընտրությունների պատրաստվող քաղաքային իշխանությունը բազմաթիվ քննադատություններից հետո միայն կտրեց գետնանցումի վերելակի կարմիր շապավենը։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։